összeggyárnak, mert a napasztalnak nem dolgozom egy szűnünk számára. Viszont mert az a szóval a számára anzant, mint nevösben jelszatni, és akkor anzatni, már szóval már kipartni, hanem ki az ördög fokrálatot, hogy köszönsz. Ó, ezt volt össze száma, tudatos számára, akkor mi bánom, azt a hamászat, vagy itt a hosszú gondolom a verábér munkzelve vorodom, kérdezik, melyik akfele, melyik bármilyen a legkicsább, verábér munkzelve vorodom, jó formáka, és viszont szedsz, amit csak a kápa használtam, de nincs számára. Amit Narek չէ, Narek? Այն Narek ջան, որ ցանում եք, մեր ցանում եք Էրիկա։ Ել ինչ կանի, չէ, պետք է ջրը, չէ։ Ել ինչ անեմ։ Ել ինչ կանի։ Մշակենք շատ լավ։ Հիմա որ դու ասենք տեսնում ես ինչ-որ փողոցներում, ու ասենք փողոցերում ասես տեսնում ես, որ ծառերը անմշակեն, չխնան բաշը։ Քո մեջ ինչ-որ բան փոխվում է։ Իսկ առաջ կար այդ մեզ գազքում։ Ես իմը փոխված ինչ-որ մի բան կա, որ ասում ես, դու արդեն քո ձեռով արել ես տեսել ես դժվարությունը, չէ՞։ Շատ լավ, կերսես։ Նարեկ, ինքն այնքան բաներ էլ ա բերել մեզ, ավելացրել ես ամեն ինչ։ Նարեկ ջան, հիմա ես քո, ասենք, այսպես ասած խնամ չես ցանում, բայց խնամում ես, չէ՞։ Հիմա եթե ես վնասեմ, սրտի ցավ կարի, չէ՞, աչք։ Քարի մենք որոշեցինք այս խոտերը պաշտպանելու համար մի կարևոր բան անել, պատնեշը ստեղծել ըստ այս թփերի օգնությամբ։ Այս տարի ստփերը որ տեսնեք, դերի նոր տնկած թփեր են։ Ոնց որ տեսնում եք, արդեն օգուտը երևում է։ Կանաչը տեղում է։ Կանաչը մնացել է տեղում եւ չի։ Այդպես դիքը տեղերում։ Առաջ այս տարվա մեր ամենամեծ ալյումինը գործելության ժամանակամարություն կարևոր։ Հին արաբյան ուսում ենք։ Ապրիլի 23-ը որ հետագայում սրանց որպես նաև սածին ենք դրավորձել, ույդի կտեղափոխենք այնտեղ, որտեղ պետք է։ Հետի հյուսային կողմը շատ չենք գնա։ Հա։ Մենք այս սայն կողմը սովորական ստանդարտ մեր ցանած հոտելն են աշխատում։ Ագարակ եսով չենք մտնի, հա, Արոս Սարեբեկյան։ Այնտեղ։ Պատմեք, ինչ են գարելը։ Հա։ Տերևներ են հավաքել։ Որտեղ տերևներ են հավաքել։ Ես տերևները հավաքել եմ։ Երկու տերևներ։ Աշունը, աշունը մենք տերևները հավաքել ենք, լսվել էին այնտեղ։ Ու մտածում էինք, որ կարելանք հումուս անենք, ընտեղից բերել ենք այստեղ, գործեր ենք վրանում։ Ինչ արեցինք, մի շատ կարևոր բան ենք արել։ Նարեկ, Արամ, խոսեք։ Բակտերիաներ էինք լցրել, որոնք օգնում են, որ ավելի շուտ հումուս ստանանք։ Մենք գտանք բակտերիաներ։ Պապիրեցինք բակտերիաները։ Այո, մտածեցինք։ Չէ, մտածեցինք, որ հնարավոր է, որ արագացնենք պրոցեսը, որովհետև այն լանջի, որ տեսնեք, այնտեղ 3-4 տարի է ինքը չի փտում։ Հենց դրա պատճառը այն է, որ բակտերիաների քանակը հավանաբար քիչ է, ջրերը քիչ ենք տալիս, այդ պրոցեսը բնական ճանապարհով դանդաղ է անցնում։
փորձեցինք մի քիչ արհեստականացնել, բայց ոչ արհեստական նյութերով, այլ բնական նյութերով։ Գտանք բակտերիա, պատվիրեցինք, այդ բակտերիան վերեցինք ամբողջական մի հատ մեծ կույտ արեցինք, բակտերիաների հետ կարտնած վիճակում ու ցելոֆանով ծածկեցինք։ Դա է ամբողջ գլխավոր իմաստը եւ 10 օրը մեկ լավ առատ ջուր։ Ըստ այդ տվյալների, որ մենք ուսումնասիրել ենք, պետք է աշուն ունենանք շատ լավ։ Եթե արդյունքը լինի, ոստանում եմ ձեզ ավելի մանրամասն, ձեզ կներկայացնենք մեր կատարած աշխատանքը, որ դուք ձեր տարածքներում կարողանաք դա անել։ Մենք ամեն օր թե ես Անդրեա դինելու ու ուսի լի սեփ տոպրակը բացում են, որ Անդրեա գավը։ Ա, եթե դես ապրես, Արմենի մի քանի օր առաջ այսպեսաս կոնֆերանս քննարկման է մասնակցում վերա թեման վերաբերում է կլիմայի տաքացման, կլիմայի գլոբալ փոփոխության հետևանքով կենթանի մարդ հարաբերությունների փոփոխությունը, մասնավորապես որպես թիրախ ընտրվել այս անգամ Եղեգիս համայնքը, գիտեք որ Արատեսի դպրական կենտրոնը Եղեգիս համայնքում է ու կա իմ լիքը մարդիկ Արատեսի ոչ շատ հեռու գտնվող գյուղը, բնակելի գյուղը կոչվում է Վարդահովիտ, լսել եք, չէ՞։ Ուրեմն Վարդահովիտից մարդկա խնդիր էր առաջ քաշում, մարզպետարանի առաջ, բնապահպանության փոխնախարարի առաջ, գիտեք ինչ էր խնդիրը, ասում մեր գյուղում տերևները վառում են։ Դա որպես խնդիր էին ներկայացնում։ Խնդիրը ներկայացնում որ մարդիկ մտած է սովորեցնում, չէ՞։ Ոք չգիտեմ, եղանակն եք նայում, նայում եք մշակման ձևասկան, անընդհատ ուզած չուզած արդյունքի ասում դուք ձեր գիտելիքները հարստացնում եք։ Արքելը ոչ մի բան հնարավոր չէ։ Եվ եթե նայում եք, այնտեղ է նոր ծլած խոտեր ունենք։ Ահա։ Դա հենց նրա հետևանքով է, որ այստեղ փակեցինք։ Ստիպված։ Եթե մարդուն կարող ենք ասենք մի մտք ստա գնդակին չեն գալու։ Այս քանի որ հավանաբար հենց գնդակին չեն հասնում։ Համաս փոսանք արթեր են տեսել։ Դրանից նաև պատրաստել ենք, այնտեղ ունենք այդ բարթից, պատրաստել ենք բարթի ուրաբա, բարթի ջուր, այսօր պատրաստում ենք ջուրային ձեզ։ Համո բոլոր անհամբեր սպասում են ձեր հացին, հլը պատմեք։ Բանին էլ է հացի թեթից։ Սարկեն ենք հացեր, այս մուկը սա հատիկից է, այս մենակ միջուկից։ Ահա, այդ դիտես չէ ինչ նա միջուկից, այսինքն են ամբողջականը նշանակում է ծորենը լերի վաղացել են։ Մենք որպեսի վտանգավոր չունի, որ սա դրոժով ենք ստացել այդ ծախմորով, ծախմորով։ Հիմա պետք է փորձենք համտեսել, չէ՞, դե հրավիրեք։ Այսա է մեր Մելիսան, չասեք, ես նարինջ դուք եք կանչել, չէ։ Չէ, նարինջ, Մելիսանա մեր, Մելիսանը նաճած է ու լիմոնի ծառը նաճած է։ Մելիսանը մերը, ուզում ենք Մելիսան տարած։